Պարոն նախագահ, բնական է, որ ամենակարևոր հարցերից մեկը, որ հուզում է Արցախի բնակչությանը եւ համայն հայությանը, դա Արցախի ներքաղաքական իրավիճակն է եւ դրա հետ կապված զարգացումները։ Բոլորն առանձնապես սպասում են հենց ձեր գնահատականին ու արձագանքին։ Ինչու առ այսօր որևէ հայտարարություն չեք արել։ Նախ եւ առաջ ուզում եմ նշել, որ բողոքի ակցիայի հենց առաջին իսկ պահից ես անմիջապես արձագանքել եմ մասնակիցների պահանջներին։ Մի շարք հանդիպումներ եմ ունեցել ակցիայի կազմակերպիչների հետ, որոնց ժամանակ անկեղծ եւ բաց մթնոլորտում քննարկվել են նրանց կողմից բարձրացված հարցերը։ Դուք գիտեք, որ տեղի ունեցած ցավալի միջադեպի կապակցությամբ հարուցվել է քրեական գործ եւ ներկայությամբ ընթանում է հետաքննություն։ Ես ընդգծել եմ, որ իրականացվելու է մանրակրկիտ եւ անաչառ հետաքննություն եւ մեղավորները պատասխանատվություն են կրելու օրենքով սահմանված կարգով։ Այսպիսին էին բուն միջադեպը եւ դրա լուծման ուղղված քայլերը։ Ինչպես գիտեք, հետագայում ունեցանք այլ զարգացումներ։ Տեղի ունեցան ցույցեր եւ առաջ քաշվեցին այլ պահանջներ։ Եվ այստեղ էլ կան բոլորիս առաջին հերթին իշխանությունների համար հետևություններ անելու շատ ու շատ հարցեր։ Մենք միշտ պատրաստ ենք եղել եւ այսօր էլ պատրաստ ենք լուծում տալ վերհանած խնդիրներին, որոնք արդարացի դժգոհությունների պատճառ են հանդիսացել։ Ցավոք մենք նաեւ ականատես եղանք մի խումբ անձանց կողմից մարդկանց արդարացի պահանջների քաղաքականացման ու շահարկումներին։ Մի կողմ թողնելով այս ամենի բարոյական կողմը, ուզում եմ նշել, որ մեր պարագայում դա իսկապես հղի է անկանխատեսելի հետևանքներով։ Մեր ժողովուրդը քաջ գիտակցում է, որ միայն ամուր, կուր, համախմբված ու միասնական հասարակությունը կարող է լուծել այնպիսի բարդ ու կարևորագույն խնդիրները, որոնք ծառացած են մեր առջև լինի դա ներքին, թե արտաքին ասպարեզներում։ Անթույլատրելի է ցանկացած քայլ, որը սպառնալիք է հանդիսանում մեր համախմբվածության, կայունության ու անվտանգության համար։ Համոզված եմ, որ մեր ժողովուրդը հենց այսպես էլ մտածում է, ինչի համար ես շատ ու շատ շնորհակալ եմ ձեզ, իմ սիրելի հայրենակիցներ, Արցախի հանրապետության քաղաքացիներ։ Իսկ եթե փորձենք քաղաքական գնահատական տալ, ինչպես կբնութագրեիք ստեղծված իրավիճակը, քաղաքական ճգնաժամ, անկայունություն, թե մեկ այլ բան։ Դուք շատ ճիշտ հարց հնչեցրեցիք, որովհետև շատ կարևոր է իմանալ, թե իրականում ինչ է տեղի ունենում։ Եվ ես ուղիղ կպատասխանեմ այդ հարցին մեր ժողովրդի համար։ Տարբեր մարդիկ տարբեր նպատակներով տեղի ունեցածին տալիս են իրենց գնահատականները, այդ թվում նաև ձեր կողմից հնչեցված որակումներով։ Բայց իմ խորին համոզմամբ մեզ մոտ չկան այնպիսի դրսևորումներ, որոնք կբնութագրեն իրավիճակը որպես քաղաքական ճգնաժամ, ոնց ներկայացնում են ոմանք։ Փաստերը հետևյալն են։ Մեզ մոտ տեղի է ունեցել ցավալի միջադեպ, ինչին հաջորդել են բողոքի ակցիաներ, բայց այն շրջանակներում, որոնք հեռու են նման որակումներից։ Եվ որ զարգացումները եղել են միայն ու միայն այսպիսին, դա արդյունք է առաջին հերթին մեր ժողովրդի խոհեմության ու բարձր գիտակցության։ Համոզված եմ, որ կայուն հանդարտ վիճակ մեր երկրում կապահովի այսուհետ ևս։ Պարոն նախագահ, եւ վերջո ինչ հետևություններ է անհրաժեշտ անել տեղի ունեցածից։ Տեղի ունեցածը պահանջում է լուրջ եւ բազմակողմանի վերլուծություն։ Դա հազանգ է հանրությանը մտահոգող եւ լուծում պահանջող տարաբնույթ հարցերի մասին։ Հետևություններն անվերապահորեն արվել եւ արվելու են։ Դուք քաջատեղյակ եք այն մեծածավալ աշխատանքների մասին, որ անցած տարիների ընթացքում իրականացրել ենք միասին մեր ժողովրդի անվտանգության, երկրի պաշտպանողության, սոցիալ-տնտեսական հարցերի լուծման ուղղությամբ։ Կատարվածը ակնառու է եւ ես
նպատակահարմար չեմ գտնում այսօր կանգ առնել դրա վրա։ Սակայն դա չի նշանակում, թե մենք չենք տեսնում այն խնդիրները, որոնք առկա են։ Դրանց լուծումը կլինի մեր այսօրվա եւ հետագա աշխատանքների օրակարգում, մենք հետեւողականորեն անդրադառնալու ենք այդ հարցերին։ Բայց այս խնդիրների լուծման հիմքում պետք է լինի կառուցողական մոտեցում։ Մենք չպետք է թույլ տանք շահարկումներ, որոնք ենթադրում են քանդել եղածը, այլ ոչ թե պահպանել ու ավելացնել կառուցածը։ Ասածից վառ ապացույցն է, որ հենց նման կառուցողական ճանապարհով են գնում շատ ու շատ պետություններ եւ առաջին հերթին առաջադեմ ու քաղաքակիրթ երկրները, որոնք ընտրել են կայուն անցնցում եւ շարունակական զարգացման ուղին։ Հատուկ կուզենայի անդրադառնալ առանձին ղեկավարների գործելավոճին ուղղված արդարացի դժգոհություններին։ Այստեղ էլ ունենք լուրջ անելիքներ։ Անպայման ձեռնարկվելու են համապատասխան միջոցներ միայն ու միայն այն տրամաբանությամբ, որի հիմքում ընկած կլինի աշխատանքների բարելավման կամքը եւ այնպիսի կադրերի ընտրությունը ու նշանակումը, որոնք վայելում են ժողովրդի վստահությունը որպես համապատասխան մասնագիտական ու բարոյական ունակություններով օժտված ազնվորություններ եւ բարձր պատասխանատվությամբ ու արդյունավետորեն իրականացնում են իրենց գործառույթները։ Ինչպես գիտեք, 2017 թվականին մեր ժողովուրդը հանրաքվեի միջոցով ընդունեց նոր սահմանադրություն, որով նախատեսված է անցումային փուլ 3 տարի ժամկետով։ Այդ ժամանակը նախատեսված է նաև օրենսդրական դաշտը նոր սահմանադրությանը համապատասխանեցնելու համար։ 2020 թվականին գործող սահմանադրության համաձայն տեղի կունենան Արցախի Հանրապետության նախագահի համաժողովրդական ընտրություններ։ Ուզում եմ պաշտոնապես հայտարարել, որ ես որպես Հանրապետության նախագահի թեկնածու չեմ մասնակցելու այդ ընտրություններին։ Իմ մասնակցությունը կլինի միայն որպես Արցախի Հանրապետության քաղաքացի, ով ընտրում է նոր նախագահ։ Սա ոչ թե պահի թելադրանքով ընդունված, այլ գիտակցված որոշում է, որը բխում է մեր արժեհամակարգից, ժողովրդավարական եւ քաղաքակիրթ երկիր կառուցելու հրամայականից։ Եվ քանի որ տեղի են ունենալու նախագահի եւ ազգային ժողովի համաժամանակյա ընտրություններ, ես որպես գործող նախագահ օրենքով սահմանված իմ լիազորությունների շրջանակներում ձեռնարկելու եմ բոլոր անհրաժեշտ միջոցները, որպեսզի եւ նախագահի եւ խորհրդարանական ընտրություններն անցնեն ազատ, արդար ու թափանցիկ։ Պարոն նախագահ, ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ դուք պատասխանեցիք մեր ժողովրդին հետաքրքրող հարցերին կապված ստեղծված իրավիճակի հետ եւ վերջին հարցը, ինչ կմաղթեիք մեզ բոլորիս։ Միգուցե սա այն պահն է, երբ ես չեմ կարող չլինել զգացմունքային։ Ինչպես եւ մեր բոլոր քաղաքացիները, ես հպարտ եմ, որ հայ եմ եւ արցախցի, ծնվել եւ մեծացել եմ այս հողի վրա, որը սրբություն է համայն հայության համար։ Մենք միասին անցել ենք բարդ ճանապարհ, որը ընտրել է մեր ժողովուրդը, պայքարելով հանուն արդարության, ազատության ու անկախության։ Եվ մենք արժանիորեն վաստակել ենք մեր հայրենիքով հպարտանալու օրինական իրավունք։ Ոչ մեկը եւ ոչ մի դեպքում չի կարող մեր ժողովրդին շեղել իր ընտրած ճանապարհից։ Միասին լուծելու ենք բոլոր խնդիրները։ Մեր ուժը մեր միասնականության Հայաստան-Արցախ սփյուռք եռամիասնության մեջ է։ Եվ յուրաքանչյուրիս պարտքն է անսասան պահել այս ամենը։ Մեր հայրենիքին, մեր ժողովրդին փոքրից մինչև մեծ մաղթում եմ խաղաղություն, երջանկություն եւ հաջողություններ։